Բարև բոլորին, մադրիդիստաներ ջան, այսօր պատասխան հանդիպումն է ընդդեմ Բավարիայի։ Այսօր Ռեալ Մադրիդը Ալյանս Արենայում պայքարելու է, որպեսզի անցնի հաջորդ փուլ, ինչուն որ ես շատ խիստ կասկածում եմ, իմ կարծիքով անձամբ 10% Ռեալ Մադրիդը շանս ունի հաջորդ փուլը անցնելու։ Սա որպես երկրպագու չեմ ասում, որովհետև որպես երկրպագու ես նույնիսկ այդ 10% շանսը չեմ տեսնում։ Այդ 10% շանսը ես տալիս եմ բախտի, Ուպամեկանոյի եւ Նոյերի սխալների վրա, ինչը որ իտոգում բացի այդ պետք է նաեւ մեր բախտը բերի եւ մեր պաշտպանությունը, կիսապաշտպանությունը եւ հարձակումը շատ լավ հանդիպում անցկացնեն, ինչը որ ներկա պայմանադրությամբ կոնկրետ այս մեկնարկային կազմով գրեթե անհավանական է, բայց տեսնենք ինչի է ընդունակ Ռեալ Մադրիդը, ինչ է պատրաստել Ալվարո Արբելոան, եթե իրականում պատրաստել է, ինձ հետ կլինի հիմա Սյուզին, իմ կինս, ի դեպ, եթե չգիտեմ այս տեսնում թե երբեք նայելու, ամսի 14-ին եղել է իմ հարսանիքը, ես ամուսնացել եմ Սյուզի հետ արդեն եկեղեցով ավելի պաշտոնական, մենք թղթով ամուսնացել ենք, բայց պաշտոնական արդեն ամուսին եւ կին ենք նաեւ Աստծո օրհնանքով, մենք այսօր փորձելու ենք այր եւ կին ամուսիններով, չգիտեմ, ամուսիններ են ասում, вообще, ամուսիններով դիտել եւ բաձեր չկանել Մադրիդին անցնի հաջորդ փուլ։ Սյուզին մանկուց եղբոր շնորհիվ եղել է Բարսելոնայի երկրպագու, բայց քանի որ նա իմ կինն է, նա դարձել է մադրիդասեր ինձ համար եւ իմ կողքին լինելու համար։ Բոլորիս մաղթում եմ լավ հանդիպում, գնացինք հանդիպումը դիտենք, մեզ մաղթում եմ հաղթանակ։ Գնացինք, բարդ հանդիպում է մեզ սպասվում, վստահ եմ։ Հույս ունեմ, տեսնենք վերջում այսպես ժպիտով կլինենք եւ կասենք, որ Ռեալ Մադրիդը անցել է հաջորդ փուլ։ Ի դեպ, միակ լավ լուրը նաև այն է, որ Ֆերլան Մենդին այս հանդիպմանը գոնե պատրաստ է։ Հույս ունեմ, որ առաջի խաղակեսից հետո չի փոխարինվի։ Նու գոլ արա։ Էս ինչ գոլ էր, հորս արև, Արդա Գյուլերը։ Մորս արև, էս ինչ էր։ Էս այդ մագիայի մասին ենք խոսում։ Նոյերի սխալն էր ոնց որ։ Սյուզին չհասցրեց սկիգա։ Шокирующий для Баварии и по сумме двух матчей 2-2. Арда. Турецкий супер талант. Давайте смотреть. Вот здесь передача не прошла. Киммих спокойно назад. Նոյեր։ Нойер выходит за пределы штрафной в своем стиле. Ошибается в передаче. Չասեցին ուղիղ եթերի ժամանակ, ասեցին Նոյերի սխալները, ասեցին Նոյերը սխալվել է։ Նոյերը եւ Ուպամեկանոն Բավարիայի թույլ կողմերն են։ Ես ասել եմ, որ հանդիպման լավագույն ֆուտբոլիստը լինելու է Լունինը Ռեալ Մադրիդի կազմում, տեսնենք ով կլինի։ Սյուզին ամենայն հավանականությամբ կադրում չի երևա։ Ինքը դժգոհ է իրենից, բայց կմասնակցի մեր հանդիպմանը, ինքը կողքից կնայի խաղին։ Ֆեդե ջան, վտանգավոր բաներ ես անում է։ Ֆեդեն տվեց Տրենտին, անհարմար էր Տրենտի համար։ Ուֆ, զամախներով հայ-հայ ցատկեցնում էր Դիասը։ Ինչ ա նշանակում Նոյերին ունենալ դարպասապահ։ Կարա անցած խաղի նման ֆանտաստիկ լինի որպես դարպասապահ եւ որպես վերջին պաշտպան այսպիսի սխալ փոխանցումներ անի։ Ի դեպ Ֆերլան Մենդին հիմա գլխի պայքարում պայքարելու է անկյունային ժամանակ Քեյնի դեմ։ Меньшая часть состава. Один из немногих самых игроков, который с Сан-Паули в чемпионате штатов выходил. Подача Киммиха. Մեկ ուզեմ, մեկ մեկ։ Состояние. 1-1. Բա թեժ պայքարը բաց է թողում։ 6-րդ րոպեն արդեն 2 գոլ։ За потери, вынужденные в первом матче. Повтор. Լունին էլի վիխը դիվախտ բորշեց Լունինը։ Малыш там и находился. И задача игроков Баварии была заблокировать Андрея Лунина. Լունինը պրոստը քնած էր ախպեր։ Он был закрыт. Перед ним Павлович. Հա, դե Տրենտը էշի ականջում քնած է, Լունինն էլ էշի ականջում քնած է էլի։ Ոնց ռանդոմ խփինք, տենց ռանդոմ է կերանք։ Заблокирован Лунин. Լունին էլ Նոյերի դեմքը։ Նենց է իրան վստապանում, ոնց որ ինձ ինքը չէր բորշ է։ Շնորհակալ է Պավլովիչին, որ 1-1 սարքեց։ Լունին ու Տրենտին էլ պետք չի արդարացնել։ Ճիշտ է, Լունին երևի առաջին մեղավորն է, բայց երկրորդ մեղավոր ստեկը, ով որ պայքարից դուրս մնաց ուղղակի Պավլովիչի դեմ։ Ռեալ Մադրիդը այս 23-24 մրցաշրջանից մինչև հիմա դաժե ավելի շուտ, դաժե շատ շուտ բանից մենք այդ խնդիր ունենք օդային պայքարների ժամանակ բարձրահասակ ֆուտբոլիստների հետ խաղում են կոլոտները։ Իրանք դեր են խաղում որպես խանգարող, ոչ թե պայքարող։ Ովքեր իսկ բոյովները կոնկրետ զուտ գնդակ հեռացնող են խաղում, որ առանց պայքարի լինեն ջոկում եք, այդ ա Ռեալի լոգիկան հեռը պաշտպանության, ինչ որ շատ սխալ է իմ կարծիքով։ Օ, շատ շնորհակալ եմ, Սերին։ Ինչ համովություններ ես բերել դու։ Մենդի, Մենդի շատ լավ, Վինին էլ ընդեղ բորշում։ Չես խառնե, չէ՞։ Չէ։ Ապրես։ Սուզե ջերկի տես ինչ համով է։ Խայտառակ եմ։ Հա դե որ ուրախանանք ընթացքում պտին գնաս մեյդան երևաց։ Կասել ես Սուզին ցուրտը տարել է այս վերմակով բանով։ Երկու վրատարներ էշացան ու գոլ կերանք։ Նու իրանք էշացան մենք խփինք, մենք էշացանք իրանք խփին։ Բայց այդ ընդհանուր խաղի հաշիվն է։ Առաջի խաղը պրծել է ոնց որ իրանց օգտին 2-1։ Մի որ ստեղ խփում ես, էլ է գումարվում, էլի։ Մեր երկու խաղում կրվում ենք։ Այսինքն կարաս 3-2-ով նայես, էլի։ По центру Алиса здесь. Кими. Неудобная передача Перегело, но все-таки повезло Кими, мяч протолкнул Дерзкий. Смотрит, кто рядом есть. Конор Клайнер рядом. Назад. Որը։ Կապույտ վրատարը։ Մերը։ На карточке. Չես ջոկ։ Он единственный игрок. Նայում ես չես ջոկում, ով է պաշտպանվում։ Մեր տրիներն է խոշ բարով։ Բա, դե մի հատ մինուս։ Կյանքում առաջ չենք նոր top թիմի տրիներ։ Ինքը մեր երեխեքի տրիներներից է, հələ քիչ-քիչ մեծացել է տարիքով։ Ու Ռեալի խաղացողն էլ է։ Սենց են կերը իդեպ։ Այս անկյունենից հետո կերանք առաջի գոլը։ Ահա այս էլ ուտեք։ Խեյրով բաց։ Բերանդ էլի կինիմ։ Հիմա որ գնդակը ընկավ հանդիսատեսի մեջ։ Կարան չտան։ Չէ։ Որտեվ կո չեն թողի, հետ կվերցեմ։ Դե շատ թու արագ փախնի։ Հա, մի Փախնել կարաս։ Դե կարաս։ Խի որ չծախեն։ Դե հա։ Չի թույլատրվում։ Փող են տվել դրան։ Դաշտի նայ, այ այս սենց հելավ էշացավ։ Ու հենց այս է խփել էր գոլը իդեպ գոլերը։ Հələ ոնց որ դաշտում նայում ես քո աչքին ով լավը կերևա լը քո որ ընթացքում էլի հիմա չէ։ Հա հələ որ մեկը ասես էսի լավ է խաղում։ Նայ, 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 նայ ոնց բորշես։ Ոյ։ Օրեսի լավն էր արա Միլիտոյից պատկատը։ Բա տշեց։ Ինչ տշեց։ Այնպես ֆուտբոլիստ։ Չտշեց, գնդակի հետ խաղաց։ Ոյ։ Տեսա՞ր։ Տեսա՞ր։ Վրան փրկեց դիտողում, բայց խախտում կար էլի։ Նայ, նայ գնդակ է խաղում, նայ։ Նայ չի կպնում։ Ասյա Միլիտան։ Հələ։ Միլիտան։ Իդեալականն է ասում, լսում եք Միլիտաո։ Միլիտաոնն է օրինակ նա վերջում։ Տենց են ասում։ Այսի ուկրաինացի է իդեպ մեր բռոն։ Լունինն է, Լունինը։ Բայց առաջ ուրիշ չէր։ Վնասվածք ունի։ Ով? Ով? Վրատարը ով է Ռեալի։ Այն բոյով ջաջա։ Ա, ինչ էր անում։ Կ։ Ահա։ Կամավին։ Չէ, չէ, ճիշտ ես, Կամինգան չէր։ Կու։ Կուրտուա։ Ապրես։ Այն վիդեոն տեսել ես, ու նա տրիները երեխեքին ջուրացնում ես, փորձում ասենք ֆուտբոլի տրիները, մեծ ասում է, մազմաջագի ով ֆուտբոլիստ կդառնա, ով չէ։ Ինձ մի 5 հոգի են գայնա։ Ձեռով գնդակը գցում է սրանց դեմը, դոշի հատվածին, որ ասեն չբռնի, չեն բռնում ես, մեկը չի բռնում, մյուսն է չի բռնում, այն մյուսն է չի բռնում, վերջինին է ասում գնդակը, ասես գցում է, էսի բռնում է ձեռներով, ասում է քեզ էս ֆուտբոլի դուր չի գա էս տերինները, էսի ասում, հա բայց էս տերին ֆուտբոլի բան վրատարն է, ասում է։ Ասում է ես պիտի բռնեի ձեռով, ասում է։ Եա, ջոթին տեսար, հա, մոռացար Աբուլի մասին։ Եա։ Զգացիք, չէ՞, հենց Սուզին ասի, «Օ, իմացեք ջուդն է»։ Եա, որ սիրուն տղա դենամ։ Չկան դե սիրուն տղա է տա, էլի մենակ ջուդն է։ Դեմի թամակցից չկա։ Կիմիխ է երևի։ Մսա կգա կասես դու։ Օ, օ, Լինդս կծիմ, օ։ Սաղ կիմիխի աշկներ։ Ես էլ ունքին ինչ է։ Անսախայնա խփել են երևի։ Օֆսայդ էր։ Սուզին արդեն օֆսայդը ջոգում է, դե դուք ջոգ եք։ Ֆուտբոլիստից իրանց ֆուտբոլիստից առաջ է։ Նա պաստալու վախտան գերոջը։ Կապ չունի գնդակովը մարմնով առաջ ելավ, всё։ Էդ ինչի համար որ դու առավելություն ունես մրցակցի հանդեպ ջոգիր, թե չէ սա կարա ինձ տեգային են, հատաշի ինձ տեգ։ Բայց որ հավասարություն լինի, բալանս լինի։ Ես ի դեպ իրենց դաշտում է խաղ, առաջի խաղը մեր դաշտում կրվել ենք։ Բա 2-1։ Դրա համար հիմա որ մի հատ խփել են իրանց դաշտում, հիմա դիասներով իրար դեմ, երկուսի հանդեպ դիաս է։ Իմ ամենասիրած ֆուտբոլիստով է Ռեալում։ Հին, հա։ Հիմա Հա։ Դավր խփի! Մենակ չես ասում, Մբապեից ամենաշատը զզվում եմ։ Ում այգին ունեմ, բացի Ջուդը։ Ջուդը երկրորդն է։ Կուրտոն բռոյ է, բռոների դաս։ Գիտես, որ ասում է երեխանը դնենք իրավունք։ Ինչ է։ Ֆեդերիկո։ Վալվերդե։ Այո։ Ֆեդերիկո։ Ֆեդերիկո Սողոմոն։ Դե ո՞նց եմ անում։ Ֆեդե դնենք։ Ֆեդիա։ Այդ եղավ ռուս։ Ֆեդե, Ֆեդե։ Ֆեդո։ Ֆեդո։ Ա, Ֆեդո, Էդոն, Էդգար Ֆեդո։ Հա, Էդգար Գրիգորյանի խաչեր դնել։ Լավ է։ Մայքին տվել է, բա մեն երեխացանը չդնե։ Ուտեմ։ Ինչ ասում ես, մի կեր վախում եմ քեզ։ Որտեղ բան է։ Կերել եմ։ Նայ, կերավ վերջինը։ Վախսի ջուր է։ Վերջացի ծաղկի։ Ֆուտբոլ չի ետում ջոգել ես, ես ու դու ենք խոսում։ Ֆուտբոլ չկա։ Բան են գալի։ Հա։ Ոչ են հաղթացնում։ Ապրես։ Ճիշտ ես ասում, 0 ֆայն որտեղ։ Տուփտա խաղ ենք խաղում որտեղ։ Ահա։ Մենդի, Մենակ, հրա որակը խի վատացավ։ մենակ ա, չի կարա։ Ոնց չկա ասում է։ Խի որակը սենց վատ։ Գնդակը ասավ իրենց ուզ։ Ահա։ Լավ պրծանք։ Անկյունից էլ մի կերեք էլի, ախպերական։ Ֆու, Մենդին փրկեց։ Էլի Մենդին փրկեց։ Լուրին։ Տեսա Կիմի խոր ասում է։ Շատ ես թրաշով բանում։ Հա? Թրաշը։ Ո՞մը։ Կամավինգան։ Բայց Կամինգան դաշտում չի։ Այս իրենց տրիներն են, է։ Լավ էր թրաշով ձեր կողմից։ Ինի չուզո։ Չէ։ Բեղերով ա։ Հա, մորուքով։ Լուդիգերը։ Թուրքը գնաց։ Տվեց Դիասին։ Վատն էր։ Նոյերը։ Ֆոլ էր։ Ֆոլ էր։ Ապրես, ճիշտ է, սուդյա։ Տվին ջարդին։ Տրենտ ունենք խփող։ Շտրաֆից գոլ տենանք մի հատ։ Օ, թուրքն էլ կարա խփի, նայ, Գյուլերիկը։ Դա սենց չի, չէ։ Մեր պես է, մաքուր ջուր չի խմել ջուր վախտանից։ Մտի ջուդի հալալ ընկերն է։ Անգլիացի է։ Գոլ, Օրեսի գոլ է! Վամոս, դուբլ է, վամոս, Օրեսի լավն է, արա։ Գենիալ է այստեղեն։ Ինձ ասում են ու вообще ասում են, որ Ալոնսոն իր հետևից հետք չի թողե։ Էս Գյուլերը, որ մենք ունենք մեր թիմում, էդի Ալոնսոյի հետքն է, հայեր ջան։ Ալոնսոն իր հետևից հետք թողել է։ Դե Ալոնսոն չվստահեր Գյուլերին, հիմա ոչ մի Արբելոա ու ոչ մեկ չէր վստահի էս տղուն։ Ու ամենայն հավանականությամբ Գյուլերը Ռեալում չէր լինի։ Իդեալական արա։ Նոյերն էլ է մեղավոր։ Նոյերը շատ վստահ էր, որ պայլա։ Չէ, Նոյերը մեղավոր է։ Չթռավ ապե։ Նայ, չի թռնում։ Չի թռնում, նայ։ Պրոստը շար վազելով ուզում էր անել։ Ուզում էր վազելով անել։ Վրատարները вообще թռնում օդով են բանում, էլի օդով սենց թռնում են, բայց ինքը չթռավ։ Ուզում էր վազեր։ Իրենց վրատարը։ Հա։ Շեդևր վրատարը պատմության լավագույններից է, բայց այսօր բորշում է։ Այստեղ է։ Դասի Ռուդիգերն է։ Страшный сон։ Որ միջապրտիչ կնի։ Ավելացրած րոպեներ։ Այնքան միջապրտի։ 30 րոպե, եթե 30 րոպե մեջ չեն խփում, պենալներ։ Ուրա ջուդս, էս ինչ լավն ես դու։ Ինչ վատնա Վինիսիուսն ու Մբապեն այսօր։ Աբդուրալի մասին ամեն ինչ գիտես։ Չէ։ Չեմ կարող այդքան։ Ես քո մասին ամեն ինչ չգիտեմ։ Ինչ ա պետք հարցը։ Դիքը բաներ գիտեմ, բայց կարող եմ մի հատ ունես փաստ ասեմ, չիմանամ։ Օրինակ, երբ է ստեղծվել Ռեալ Մադրիդը։ 1902։ Նոր 2։ Ո՞վ է ամենաառաջի խաղացողը։ Ինչ ես ասում։ Չգիտես։ Ամենաառաջի խաղացողը ո՞րն է։ Գրող դե չէ, առանց գրող անելու գրում ենք։ Համարը գրող չենք անում։ Կերանք։ Այն մեկը չկարցան թա։ Ինչ խաղ է։ Ով որշեց։ Էլի Մենդի դիրքում, բայց Մենդի ինձ բան չի կարանի, Մբապենը դաժե պաշտպանվում գնահատելի է։ Վինին պրեսինգ է անում, Ֆեդեի։ Հա, Տրենտ էլի, Հիսուս ջան, էլի Տրենտ։ Էլի Տրենտ Ալեքսանդր Արնոլդ ընկեր։ Իրա ում ա պահում, ում ա պահում Տրենտը, ում ա պահում Տրենտը։ Մի հատ բացատրեմ, Սյուզի ջան, նայ։ Մի հատ սուտ վիդեո ձենը։ Լուիս Դիասը ձախ ֆինգերն է Բավարիայի։ Բավարիայի ձախ ֆինգերը ներկա պայդրության խամա 9 համարի դիրքում ու Հարի Քեյնը գնացել է ձախ ֆինգերի դիրքում։ Այդ ամեն ինչը մի քիչ ավելի փոքր տարածքում այդ ամեն ինչը կատարվել, բայց իտոգում 9 համարը Լուիս Դիասն է, ձախ վինգերը Հարի Քեյնն է։ Տրենտը իր պոզիցիան է պահում, աջ նայելով, աջը դատարկություն է, մարդ չկա։ Ինքը չի տենում, որ եթե մարդ չկա, ուրեմն այն մյուս իր հետևն է, կամ գլուխը չի թեքում, առնվազն մի հատ տենա իր հետևը ով կա вообще։ Ազատությունում Հարի Քեյնը գնդակ հաստանում ով գոլ, մեր թույլ տեղի պատճառով։ Լավն է Ջուդը, գենի ես Ջուդ ջան։ Լավն ես, լավն ես։ Ոյ մորս, սորևի սով է Մբապեն, արա։ Ջուդը քերթեց, քերեց էդի, տվեց Տրենտին, Տրենտն էլ լավ պաս տվեց ու լավն է, շատ լավն է, շատ լավն է, Վինի։ Ոյ մորս, ոյ արա։ Հələ Բիասի սպասել, մի հատ գնա տիուղա։ Էլի գնաց Վինին։ Վերջին 3 րոպեում Վինին ակտիվացել է։ Գոլասո, Պոմոս։ Իսկ ինչ լավ խաղ ենք մենք նայում, որը սարեմ։ Մբապեն խփեց։ Հա։ Հետո չես սիրեմ խեղճ։ Նայ, Ռեալի Բավարի ֆանի իրար գրկում պաշտպանոշտնան։ Ծամես դրես դեմը Վինին։ Էս ինչ ա եղել։ Աստե մնում է կարա գիտես չի, հիմա վիդեո նայ, տենա որ մինչև այդ ջարդել են սրան ու չհաշվեն այս գոլը։ Ես սուդիոն է տնեմ, նայ։ Այս նրա համար ավելացնում է, ժամանակ է այդում հավայ։ Արա դնելու աչքից խախտում է։ Բայց ի՞նչ արել, բան արել։ Արեց։ Ինչ արել։ Հեսա վիզիոն կետա կտնենաս, հա։ Առանց գնդակ երեսքի։ Ուրիշ պասա տալի, ինչ պասա տալի։ Դեղին կարտարիներին։ Իրանց տրեները։ Անունը Վինսենտ է։ Շատ սիրում։ Վինսենտ, չէ՞։ Հա, հաշվին 3-2 կրում ենք։ Նու, ընդհանուր հաշվով 4-4 է։ Արա, բայց vibe-ը բռնել ենք լավ խաղալու։ Покатил на Беллингема. Передачу делает вратарскую. Պաշտպանությունն է բարդանել, եթե Բավարիան է կողքի մեզի սենց սխմի։ Առաջի խաղակեսն ավարտված է, Ռեալ Մադրիդը հաղթում է 3-2 հաշվով, ընդհանուր հաշվով 4-4, այսինքն մեզ առնվազն 1 գոլ էլ է պետք, որպեսզի անցնենք հաջորդ փուլ 90 րոպեի ընթացքում։ Թիմը այսօր շատ հարձակողական ֆուտբոլ է ցույց տալիս, շատ բաց ու հանգիստ խաղ է խաղում, ազատ, առանց կաշկանդվելու, ոտերի վրա մի տեսակ թեթևություն եմ զգում ֆուտբոլիստների, այսինքն երկար չեն մտածում ու գիտեն ինչ պետք է անեն, դրա համար երկար չեն մտածում ու ճիշտ որոշումներ են կայացնում խաղի ժամանակ։ Միանշանակ ֆանտաստիկ հանդիպում ենք դիտում, թիմի վատագույններն են, կարծում եմ Լունինը, չնայած ինչ որ հաշվով Լունինը իր սխալներ ուղղեց, իր սեյվերի շնորհիվ ինչ որ չափով ուղղել է։ Եվ երկրորդ մեղավորը ինձ համար եւ այս թիմա վատագույնն, ով որ իր սխալը դեռևս չի ուղղել, դա Տրենտ Ալեքսանդր Արնոլդն է։ Թիմի լավն էին նաև արդեն երկրորդ խաղակեսի ավարտի մոտ արդեն Վինիսիուսը եւ Մբապեն ակտիվություն ապահովեցին ու նաև իրանք երկուսով գոլ ստեղծեցին։ Ջուդն է դուրս գալիս, էլի վատիկը չի այսօր, Բրահիմն այսօր շեդևր խաղ է խաղում, Միլիտաոն վատիկը չի, Ռուդիգերը երևի երրորդ վատագույնն է կարանք դնենք, բայց նենց ինչ որ հատուկ վատ բան արե։ Մենդին նորմալ, ոչ լավն է շատ, ոչ վատն է, բայց ամեն դեպս Օլիզեն այսօր այդքան հաճախ չի անցնում այդ եզրով, քանց Կառարասի ժամանակ։ Բոլորին անդրադարձա, թիմին պետք է արժանին մատուցել իրանց վստահ խաղի համար։ Շատ ձիգ հանդիպում ենք անցկացնում, բոլորիս մաղթում եմ երկրորդ այսպիսի խաղակես, արդար կարևորը եւ հաղթանակ մադրիդիստաներ ջան։ Ներկա պայդրությամբ ես էս թիմի մթնոլորտի ներքո ես հավատում եմ Ռեալ Մադրիդի հաղթանակին արդեն։ Եթե խաղից առաջ չէի հավատում ու չէի սպասում, որ սենց ֆուտբոլ կարա ընթանա, հնարավոր է որ սխալից բխեց այս ամեն ինչը Նոյերի, բայց կարևոր չի պատճառը, կարևորը ներկա պայդրությամբ թիմը աշխուժ ու վստահ ֆուտբոլ է խաղում ու իրանց վրա հավատը կա իրանց հանդեպ ու ես էլ եմ արդեն հավատում, որ մենք կարող ենք վերադառնալ եւ ընդամենը 1 գոլ է հիմա մեզ պետք, որ առանց 11 մետրանոցների անցնենք հաջորդ փուլ։ Հալա Մադրիդ, գնացինք երկրորդ խաղակեսը դիտելու, vamos։ Դի կադր կթողես։ Խզի հետ լխում ենք իրար։ Օ, ցաված։ Լավ, խաղը սկսեց, ինձ թող հանգիստ, հա։ Հերիք է ինձ ճնշես։ Ես քեզ ամբողջ կյանք Ոչ մի դեպքում։ Իմացար երեք ախպերդ լացել է քշերը։ Բարսան թռավ։ Ես ասեմ իմ համար ա լացել։ Դե դու ով ես որ համար լացի։ Կերանք, հա։ Սուզես ինչ է։ Այ, արա։ Միշտ դվոշոտները ինչ էլ հողես ունեն։ Ու սա խաղը անում է, գերմանացիները գիտես ինչ ֆաներ են։ Սա ամենաուժեղ ֆաները Գերմանիայի ֆաներն են։ Ամեն խաղի ստադիոնում ասը գցելու տեղ չկա։ Կապ չունի ում դեմ են խաղում։ Օ, Սուզյանի Սիրուն ջատյա։ Խնացի Մենդին ինձ սիրում է։ Ֆու։ Նայես ոնց է բախները բերում Սուզի ջուդի ոտից է եթում գնդակը։ Բայց երևում է որ Օլիսեն չի կարող Մենդիի դեմ ժողովուրդ լուրջ։ Գոլ է։ Ուղիղ Նոյերի վրա խփեց հորս արե վրա։ Էսի թքին կապ է, մարդ չկա ետևը։ Լավն է Բրահիմ, շատ լավն է Մբապե, Սյուզի գոլ է, գոլ է, գոլ է։ Եղավ։ Մենդի։ Լավն է, շատ լավն է, Սյուզի, Սյուզի, Սյուզի։ Իմ համար, ես միշտ ասում եմ, Գնաբրին Բավարիա հարձակման ամենաթույլ խաղացողն է, միշտ։ Կամավինգան ում տեղն է մտնում քո կարծիքով։ Բրահիմի, իսկ թվում է, թե Գյուլերի։ Ում։ Բրահիմի։ Այս Բրահիմը լավն էր, այսօր նես չի Բրահիմը վատն էր։ Կերանք։ Փրկեց Տրենտը Սյուզի։ Տեսար։ Նայ ոնց է փրկում։ Նայ ստե։ Պտի խփի արդեն նայ։ Ու հասավ։ Այսօր մի բանը, որ աչքս է ծակում ուղղակի, Մբապեի պաշտպանվելն է։ Էսի յուրահատուկ բան է, ես չեմ տեսել սենց բան, որ Մբապեն պաշտպանվի սենց կպած։ Եղել է դրվագներ, որ ասենք խաղի ընթացքում պաշտպանվել է, բայց որ այսքան կպած պաշտպանությանը չեմ տեսել։ Իսկ հիմա Չուամենի բացակայությունն է ազդել դրա վրա, որ Ֆեդեն է հենակետայինը չի կարում շատ թույլ տա ոնց որ հարձակվողներին գուլյա տանեն, ստիպված պետքա պաշտպանվեն։ Հիմա բայց հենակետայինի դիրքում դե արդեն Կամավինգան է, Ֆեդեն գնացել է աջից է խաղում Բրահիմի փոխարեն ու համել օգնում է Տրենտին։ Որտեւ Լուիս Դիաս ու Դեյվիս միանգամից արդեն շատ ռիսկի է Տրենտի համար այդ եզրը։ Շատ լավ է պաշտպանվում այսօր, դաժե Մբապեն։ Արա Ջուդես, էս ինչ լավ ես մեջ դնում դու։ Ուշացիր Մբապե, ուշացրեցիր։ Հիմա պիտի մենակով։ 7 հոգու մեջ լավն է Ֆեդե։ Կրակի, կրակի։ Վախ, խարար լուն։ Լավն էր Ֆեդե, լավն էր։ Խի եմ միշտ Նոյերն ուզում Լունին ասեմ, յուղի խի։ Չգիտեմ։ Անցած խաղից մինչև հիմա Լունին եմ Նոյերին ասում։ Կամաց, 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 կամաց։ Վայ։ Ախ, ուշացա որ կադրում։ Մոռացել էի էդի, ես երնն էի ուշադրություն դարձնում ու ուտում էինք հենց նոր Սյուզի ջան, չգիտեմ էս պահը կդնեմ, մակո թե չէ։ Փրկեց, բայց բարձր էր։ Արա, բայց շատ սիրուն ես, աղջիկ, ես ամաչում չեմ հասկանում, գիտեք խի։ Չի գալիս։ Ինչ անվստահություն առանց մեյքափի չգալ կամերայի դիմաց։ Եվս մեկ անկյունային։ Օպա, ոչ մի բան խաղարկում են։ Դեյվիս։ Ջուտ, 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 փագի, ձախ ոտը մոնստր ա սրա։ Հենց աջն էլ ա մոնստր։ Մենդի կոպիտ սխալ, Միլիտաուն օգնում ա, ուղղում ա սխալը։ Ռուդիգերը Գյուլերի դրվագից հետո, որ Գյուլերի դեմքին խփեցին, չգիտեմ ինչ ելավ, ահա որ բուռն էմոցիաներով սենց ես իմ ինչ էր փորձում բացատրել մրցավարին, դեղին քարտ ստացավ այդ բուռն արձագանքի համար։ Կոնտրատակա Լուիս Դիաս ընդդեմ Միլիտաոյի, Միլիտաո, Միլիտաո, Ֆեդը սաղ հասրին, հալալ ա տղեկ։ Միլիտաուն ուղղակի հրաշք ա, ժողովուրդ։ Միլիտաուն մեր թիմի լավագույն պաշտպանն ա։ Վինիցիուսն էլ այսօր պաշտպանվում, ուղղակի մենք ողջ թիմով այսօր կարող ենք թիմային խաղ ցույց տանք։ Եթե օրինակ Վինիցիուսն ու Մբապեն ամեն խաղին սենց խաղան, անձամբ ես կուզեմ, որ այս ֆուտբոլիստները դաշտում մնան։ Բայց իրանք ամեն խաղին սենց չեն խաղում։ Դրա համար պետք է իրենց ժամանակ առ ժամանակ հանգստացնել։ Լավ պրծանք արա։ Շատ վտանգավոր էր։ Էլի առանց պայքար, էլի առանց պայքար, աղբեր։ Մեր մոտ զոնայով են պաշտպանվում, աղբեր, ես չեմ հասկանում, դժվար ա պերսոնալի խաղալ արա։ Մադրիդի երկրպագուների ձենն ա լսվում Ալյանս Արենայում պայտակ թեթև։ Como no te voy a querer, como no te voy a querer, es el Madrid campeón de Europa, una otra vez. Օլիզին մի թող էլի, Մենդի ջան, հարված անի, հասկանում եմ, որ փակում ես իրան ընդհանուր, բայց հարվածն է պիտի փակես։ Մուսիալան գնաց, խախտում դեղին, Կամավինգան էլ դեղին ունի արդեն։ Որ էս ինչ լավն ա Ջուդի խլումը, հորս սարը շեդևր էր։ Պավլովիչին դեղին տուս սրա համար, ընկեր։ Երկրորդ դեղինը Կամավինգային գնդակ ուղղակի ձեռը մեջը պահելու համար ու կարմիր։ Մորը սարև, էս ինչ սարքել սարքեց էս էի շապը։ Վայ մորը սարև աղբեր։ Ամենաթույլ տեղը մեր հենց, ամենաթույլ տեղը։ Ու մենք ուտում ենք։ Բերնին տվեց։ Գնդակը ձեռը վեկալելու համար կարմիր, ինչ ասեմ։ Թե չէ տենց ես իմ ինչա չի արենեց, ես իմ ինչ գնդակը չվերցեց, տշես, բանը։ Պրոստը ձեռը վեկալա տվեց իրանց, այն ինչա չէր։ Գնդակը վեկալավ կողներով գնաց։ Հասավ կողները տվեց գնդակը։ Ախպեր ժամանակը տենց չեն զգում էլի, ասենք, չգիտեմ։ Հենց աջ տարավ միանգամից ասեցի, հա, ուլը չէր մտե գոլը։ Ինչ ասեմ, հորս արև։ Он забил ворота Униона в Бундеслиге, но это... Откуда он пробил? Какой сложный удар по исполнению. Հենց այն դիրքից են գտնում, որտեղ որ Կամովինգան է խաղում։ Հա, отскокով Միլիտաոյից։ Здесь рикошет. 2 с лишним минуты, чтобы забить. Реалу очень нужен гол. 3-3 в Мюнхене, Реал не устраивает Винисиус. Против Лайнера Винисиус. Հա, մի բան փոխվեց։ Կռվում ենք, արի։ Արի ստե։ Поддержка արամ, ես վերջին րոպեներն է։ 2 րոպե մնաց, արի շուտ արա, դու որ նայում ես խփում են մերոնք, շուտ արա, ինչ չես գնացել ես չենք խփում։ Շուտ արա, 2 րոպե։ Կարմիր տվեց Կամավինգային, իմացա՞ր։ Մի հատ դեղին, ահա, ուտում են կյանքս ոնց որ։ Կամավինգը մի հատ դեղին ստացավ, հետո մի հատ մեկին խփեց ընկավ, երկրորդ դեղին չտվեց։ Գնդակը վեկալավ ձեռը մի քիչ քայլեց առաջ չէր տալի գնդակը, հետո տվեց հետ, դրա համար դեղին տվեց երկրորդ ու կարմիր։ Այսինքն նիչա կարող անցնի։ Նիչա չէ, որ մի հատ խփենք։ Էս նիչան 3-3, հա։ Հա, բա 5-4 որտեվ կրում է ընդհանուր։ Դե, դե։ Հասցրել էր։ Ա, լավ, всё, ոնց որ թե։ Էլ չի ավելացնի։ Չէ, էսի ավելացրածն է, էլի։ Գոլ! Շեդևր։ Չէ, կյանք Շեդևր։ Շեդևր։ Ախ, չի։ Հանդիպումն ավարտված է։ Պարտվում ենք Բավարիային, արժանի, մեր մրցակիցը մեզանից ուժեղ էր։ Կամովինգային կարելի է մեղադրել իր արած բանի համար, առնվազն ռիսկի էր դիմում այդ քայլով, ինչքան էլ ուզում է իր երկրորդ դեղինը լիներ, վստահ լիներ, որ չի ստանալու, շատ ռիսկի դիմեց։ Հիմա ինչքան կարա Ջուդ Բելինգեմը, Վինիսիուսը ու մնացած ջահելները ընկնեն մրցավարի հետևից ու մրցավարին մեղադրեն հանդիպումը կոտրելու համար, հասնելու համար հանդիպումը, հանդիպման ընթացքը, բայց ես անձամբ մրցավարին ես խաղում չեմ մեղադրի, կարմիր քարտ Գյուլերին ի դեպ, Գյուլերը հաջորդ խաղը բաց կթողի, հաջորդ խաղը ասելով մենք հաջորդ փուլ չենք հասնում, մյուս Չեմպիոնների լիգայի փուլում, այսինքն մյուս տարի առաջի խաղը բաց է թողելու, այս կարմիր, հələ հարց է, կարող է որոշեն ավել բաց թողի։ Հենց նոր ստացավ կարմիրը։ Թմի լավագույն ֆուտբոլիստ։ Արդա Գյուլեր հենց կարմիր ստացող, Միլիտաուն էր ֆանտաստիկ այսօր։ Այ, չգիտեմ, ժողովուրդ, կարմիր քարտը Կամավինգայի փչացրեց խաղը իհարկե, շանսեր կար ավելացրած ժամանակ գնալու, պայքարելու, բայց օրինակ նաև ցույց տվեց Օլիզեն, թե ինչի է ինքը աշխարհի լավագույն աչվինգերը ներկա պայդրությամբ, իր ֆանտաստիկ խաղով այսօր։ Մենդիի դեմ իհարկե շատ բան այսօր չկարողացավ ցույց տալ, բայց միևնույնն է, էլի բաներ հասցրեց ցույց տալ ինքը։ Ու վերջում էլ 1-1-ի վրա պրոստը կտացրեց մեր ձիվյատքի վրա, ուղղակի կտացրեց բառի բուն իմաստով, գնդակը վեկալավ դրեց ձիվյատքի մեջ։ Բավարիան մեզանից ուժեղ էր, պետք է ընդունել, Բավարիան մեզանից հզոր էր, Բավարիան չկոտրվեց մեր խաղից, չկոտրվեց Նոյերի սխալից, չկոտրվեց տուգանային հարվածի գոլից հետո, չկոտրվեց հանդիպման ընթացքում պարտվելուց։ Թիմին արժանին է պետք ցույց տալ, թիմը այսօր շատ վստահ խաղ է անցկացրել, ի տարբերություն մեր նախորդ 4 խաղերի, վերջին 5 խաղում ունենք 3 պարտություն, 1 ոչ ոքի։ Հիշեցնեմ, թե Ալոնսոյին ինչից հետո հեռացրեցին։ Իսկ հիմա Արբելոան դեռևս շարունակել է մնալ ղեկին, որովհետև մենք բոլոր մրցաշարերից կարելի ասել դուրս ենք թռել, Լա Լիգան մեր համար թռած է, մենք Լա Լիգայում հնարավորություն չունենք հաղթելու։ Ինչ ասեմ, Բավարիան ուժեղ էր, ես համարում եմ թաքնված եզրափակիչ հաջորդ հանդիպումը ՊՍЖ-ն ընդդեմ Բավարիայի, իսկ այնտեղ կարծում եմ, որ Արսենալը Ատլետիկո Մադրիդի հետ շատ բարդ պայքար ունենալու, դժվար է էլի ասել ով կանցնի հաջորդ փուլ, շատ անհարմար մրցակիցներ են իրար համար։ Ատլետիկոն միանշանակ կարա անցնի եզրափակիչ, բայց որ Ատլետիկոն հաղթի Չեմպիոնների լիգա, էդի ամենաանհավանականն է, բայց ինձ թվում է կարա այդպես բան ռեալ լինի իրականում։ Ինձ համար լավ մադրիդիստաներ ջան, չգիտեմ, համբերություն եմ բոլորիդ մաղթում, փորձեմ արդեն մի քանի առանձին տեսանյութեր անեմ, ինչ եմ մտածում, ինչպես պետք է լուծումներ գտնվի, ինչ փոփոխություններ պետք է արվեն։ Տարվա սկզբին ես տեսանյութ արել էի, թե ինչ փոփոխություններ է պետք է արվել, պետք է արվեր, բայց մի հատ առանձին տեսանյութ կտրամադրեմ դրա համար, թե ինչ փոփոխություններ եմ ես տեսնում։ Նա ինչի համար է դեղին տալ։ Էս համար երկրորդ դեղին է տալի։ Նայ, դեղինը տալիս է։ Ինչ է, խի գնդակը վերցրեց։ Չեմ կարա բացատրեմ, անհասկանալի ուղղակի խաղը կոտրեց էս ամեն ինչը։ Բոլորիդ համբերություն եմ մաղթում, մադրիդիստաներ ջան, Բարսելոնայի վրա չկարողացանք ավելի երկար ուրախանալ, իրանց Յամալի վրա, ավելի ճիշտ Բարսելոնայի երկրպագուների չէ, Բարսելոնայի նեադեկվատ երկրպագուների, ովքեր որ մեզ ձեռ էին առնում, որ իրանք մեզնից շատ ուժեղ են, բայց իտոգում թռնում են Ատլետիկո Մադրիդից Չեմպիոնների լիգան։ Լա Լիգան ինչևիցե իրանցն է, շնորհավորում եմ Բարսելոնայի երկրպագուներին, ի դեպ հարմար չէր եղել, ադեկվատ Բարսելոնայի բոլոր երկրպագուներին շնորհավորում եմ Լա Լիգան հաղթելու կապակցությամբ, բայց Չեմպիոնների լիգան եւս մեկ անգամ չի գալիս մեզ մոտ կամ ձեզ մոտ։ Չնայած դուք արդեն շատ շուտանից եք սովոր, բայց դե։ Ինչ կարամ։ Ինչ ես կարծում, արժանի էր հաղթանակը։ Բա 7 ժամ է Դե որ չի լսում հեռախոսի մեջ էր։ Ասում եմ, Բավարիան մեզնից ուժեղ էր եւ արժանի էր հաղթելու, այո։ Այո։ Ինչ որ ավելացնելու բան է։ Օրինակ ինչ կասես մադրիդիստաներին հիմա այս պարտությունից հետո։ Աշխատեք լավ խաղաք։ Մադրիդիստաներին, ֆուտբոլիստներին չէ։ Ճիշտ պիտի ասեմ։ Քիչ ձեռ առեք, որ ձեր գլխին չկա։ Բայց մենք ձեռ առնում էինք իմանալով, որ մենք թռնելու ենք։ Մենք գիտեինք ուր էինք գալիս։ Հա։ Ապրեք, շնորհակալ եմ, դուք հասկացաք մեզ։ Mesdames, messieurs։ Գնացինք, ինչ ասեմ, Ալա Մադրիդ ինադեմա, ինչ ուզում ա լինի, թմի կողքին ենք, բայց ճշմարտությունը անպայման բոլորի աչքին ասելով։ Հաջողություն։ Всё, հելան քնելու վերջապես։